ծագումով Վայոցձորից եւ միշտ Վայոցձորի բնակչությունը դժգոհությունը ներ հայտնեմ, որ հեղափոխություն չի հասել Վայոցձոր, եւ երբ առաջարկը ստացա մարզպետ լինելու, առանց երկար մտածելու միանգամից համաձայնվել եմ, որպեսզի հեղափոխության շունչը եւ հեղափոխությունը հասնի Վայոցձոր եւ բնակիչներն իրենց կյանքի վրա զգան այդ փոքր։ Նախկին մարզպետը, այսինքն թերացել է հարցը։ Ես չեմ ճանաչում նախկին մարզպետին։ Աշխատանքներում չեմ կարծում, որ հասցրել են ինչ-որ բան անել մի քանի ամսվա ընթացքում, ինչ-որ առերևույթ բան չեմ տեսել մարզպետի պատահածից մարզում։ Երկու ամսում դուք կարող եք հեղափոխությունը արդեն հասնի միայն վերաբերմունքի փոփոխությունից, որտեվ ես չեմ պատրաստվում հա այդ բնակիչներից մեկ քայլ վերև կանգնել կամ ես բոլորը հավասար եմ, եւ փոփոխությունը շփման մեջ արդեն կզգան բնակիչները, իսկ բարեկեցությունը, կյանքի բարելավումը արդեն ամիսների ընթացքում փորձենք ամեն ինչ անել, աշխատել։ Այսինքն միջև հիմա չէ հասել հեղափոխությունը Վայոցձոր, ինչի՞ չէ հասել։ Այդ հարցին ինչ չեմ կարող պատասխանել, երևի կորեկտ չի։ Պաշտպետի կողմից գլխավորությունը ստեղծել պայմաններ ներդրումային ծրագրերը իրականացնելու համար եւ հոգտանել բնակիչներին, բարեկեցությունն ապահովել եւ լսել խնդիրներ ու փորձել այլ առ այլ լուծել բոլոր խնդիրները։ Կարո՞ղ եք բացատրել, այսինքն ուզում եմ հասկանալ, ի՞նչ է նշանակում հեղափոխությունը չի հասել մարզ, պետք է դուք հասցնեք մարզ։ Փորձեցի ասեմ, այն վերաբերմունքը, որը բնակիչները չեն զգացել, այն նույն մարդիկ են ասել բարձունին, մասնակցել նախքին եղել էր հանրապետական, հետո դարձավ վարգավաճառ ստեղծական, եւ մարդիկ փոփոխություն են ունեցել, բայց հեղափոխության կառավարությունն ու վարչապետն են նրան նշանակել։ Հեղափոխության կառավարությունը ձևավորվել էր կառավարության կառավարությունը չի եղել, եւ համերաշխության կառավարությունը ձեռնել եւ բարգավաճ Հայաստան ներդրված դրալ մարզում մասնակցել նշանակել։ Փակորոշ։ Այսինքն մի քիչ առաջ եկի։ Այսինքն դժգոհ է, փակորոշ։ Դե դժգոհ, սխալ որոշում չեմ կարող ասել, բնակիչների խոսքն եմ ասում, ասում թե ինչ էին ինձ փոխանցել, որ հեղափոխության շունչը չէին ուզում այդ մարզպետի առաջ։ Չեմ հասկացել։ Բնական է։ Մեր երկիրը խնդիր ունի, եւ նման հարցերը չեն ստացվում, խնդիրները լուծելու համար։